Kalaşan'a xնդրում ենք ընդունել, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Կալաշյան, հարցեր հիմնական զեկուցողին, խնդրեմ, պարոն Ազարյան։ Ակնկալվող արդյունքը, այստեղ ես կարդում եմ, գրածա, որ նախագծի ընդունմամբ կապահովի օրենքի 4 հոդվածով սահմանված սկզբունքները և հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահի և հանձնաժողովի անդամի հիմնական աշխատավարձի հաշվարկման գործակիցները կհամապատասխանեցվեն կենտրոնական ընտրական հանձնաժողովում համապատասխան պաշտոն զբաղեցնող անձանց աշխատավարձին։ Ուզում եմ հասկանալ, իսկ ինչու պետք է համապատասխանեցվեն այդ երկու հանձնաժողովները, իրար հետ ինչ կապ ունեն, որ իրենք, մենք էլ խնդիր ենք դնում, որ պետք է համապատասխանացվեն, այս առաջին հարցը, երկրորդ հարցը, այս գործակիցները, որ մենք սահմանում ենք, իրենց աշխատավարձները իրական վարձանում են և ինչքանով, ու հետարքիրա ինչ են արել, ասենք ինչ դրական, ոգևորիչ աշխատանք են արել այս ընթացքում, մենք որ խնդիր դրեցինք իրենց աշխատավարձը բարձացնել ու գործակիցներ ենք սահմանում, և ձեր կարծիքով բյուջեի վրա 38 միլիոն դրամը ինքը արդեն այն աստիճան ենք զարգացել, հարստացել, բոլոր խնդիրները լուծել ենք, որ 38 միլիոն դրամը հաշվում ենք նենց չնչին փող, ասում ենք դե բյուջեի վրա ընդհանրապես 38 միլիոն դրամ է ավելանում։ Խնդրեմ, պարոն Կալաշյան։ Շնորհակալություն, ինչ վերաբերում է առաջին հարցին, ես իմ խոսքի մեջ արդեն իսկ նշեցի, որ խոսքը գնում է վարձատության մասին, օրենքով սահմանված 4 հոդվածի սկզբունքների մասին, այն է, որ դիլինեն համադրելի գործակիցները գործառնության համադրելիության պարագայում, ես խոսում ենք անկախ պետական մարմինների և այդ անկախ պետական մարմիններում ինքնավար պաշտոնների մասին, իսկ գործակիցները բնորոշվում են 5 չափանիշով, նույն օրենքով սահմանված, դա որոշումների կայացման շրջանակն է, խնդիրների բարդությունը, ներկայացուցչությունը, պաշտոնի ազդեցությունը գործառնության և կառավարման շրջանակը, կառավարման ղեկավարման շրջանակը, այսինքն 5 չափանիշերով որոշակի մատրիցա է սահմանված սանդղակ գործակիցների, տարբեր մարմինների, այդ թվում նաև պետական ծառայության տարբեր պաշտոնների համար, և այդ մոդելավորման հիման վրա այդ համադրելիությունը ապահովել ենք։ Եթե մենք ասում ենք, որ 4 հոդվածը ապահովելու համար կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ համադրելի ենք համարում, մենք նկատի ունենք հենց այս 5 չափանիշերը, որոնք պաշտոնների գործառնությամբ են պայմանավորված և այս մարմինների ֆունկցիայով։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, այն է, ինչ լավ գործեն արել կամ ինչ են անում, ապա դա սահմանված է սահմանադրությամբ և նաև սահմանադրությունից բխող հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի մասին օրենքով, նրանց պարտականությունները և լիազորությունները, մի քանիսը միայն կարող եմ նշել, դա մոնիտորինգն է մուլտիպլեքսի շրջանակներում հեռարձակումների և մասմեդիայի շրջանակում, ինչպես նաև լիցենզիաների, այսինքն կանոնակարգով գործառնություն են իրականացնում, և մյուս այլ գործառույթները նույնպես կարող ենք այս օրենքից տեսնել։ Ինչ վերաբերում է բյուջեի բեռին, ապա ես այն կարծիքին եմ, որ բյուջեն անկախ ամեն ինչից ծանրաբեռնել անիմաստ չի կարելի, բայց այս պարագայում մենք գործ ունենք ոչ թե անիմաստ ծանրաբեռնվածության հետ, այլ օրենքի սկզբունքների պահպանման հետ և արդարացիությունը վարձատրության համակարգում պահպանելու գործի հետ։ Եթե ինչ-որ բան բաց թողեցի, խնդրեմ հիշեցնել, ես կպատասխանեմ, շնորհակալություն։ Ունեք արձագանք։ Ես բաց թողելու մասին չխոսքի, ես կոնկրետ ուզում եմ հասարակությունն էլ իմանալ, ի վերջո մենք բոլորս աշխատում ենք ժողովրդի համար, և ոչ թե ժողովուրդը աշխատում է մեզ համար։ Ես հիմա ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իմանա, մենք որքանով ենք բարձրացնում աշխատավարձը, եթե այս օրենքը ընդունենք, ու իրենք արդեն ինչքան փող են ստանալու մեկ անձվա ընթացքում, հստակ նշեք, և ես ուզում եմ նաև հասկանալ, ինչու եք դուք այս նախագիծը բերել։ Ասենք ինչու չեք բերեք կես ամիս առաջ, մի տարի առաջ, եթե ձեր ասացով օրենքում ինչ-որ այդ
matrisayum խախտումներ են եղել եւ հիմա եկել են կարգավորելու, բա մի տարի առաջ այդ խախտումը չի եղել եւ նորից եմ ասում մեկ անգամ եւս այդ ամեն ինչը պետք է այնքան հիմնավոր լինի, որ այս իրավիճակում երբ որ նույնիսկ կառավարության ներկայացուցիչները ասում են մեզ ծանր տարի է սպասում, մեզ կարող է երկու ծանր տարի սպասվի տնտեսական առումով հասկանալի եւ անհասկանալի մի շարք պատճառներով, վերցնելու սենց մի անգամից 38 միլիոն ասել տալիս ենք մի մարդու, որը ընդամենը հեռուստացույց է նայում կամ չգիտեմ։ Հադրեմ, պարոն Կալաշյան։ Շնորհակալություն, ճիշտ ասած ես փաստորեն այո բացի թողեց, ձեր հարցի մեջ կար կոնկրետ հարց, թե ինչքանով է բարձրանում։ Հիմնական աշխատավարձը հաշվարկում է գործակցի եւ բազային աշխատավարձի արտադրյալով, այն է բազային աշխատավարձը 86000-ի կարգի է, եթե մենք 10-ը դարձնում ենք 14, իսկ անդամինը 8-ը դարձնում ենք 10, համապատասխանաբար եթե բազմապատկենք բազային աշխատավարձով, կտեսնենք թե ամսական սայլ ապարտացության մասին օրենքով սահմանված։ Ինչ վերաբերում է հանրության կողմից ընկալմանը, ապա ես պետք է ասեմ, որ հանրության կողմից հաստատված սահմանադրությամբ եւ նաեւ հանրության կողմից տրված իշխանության մանդատով կառավարության եւ նաեւ ազգային ժողովի կողմից անկախ պետական մարմինների ձևավորման մասնակցությամբ է պայմանավորված նաեւ այն հանգամանքը, որ սա հանրության նաեւ կամարտայություն կարող ենք համարել։ Իսկ վերաբերում է նրան, թե ինչ ենք հիմա բերել, այլ ոչ թե մեկ տարի առաջ, ապա ես պետք է ասեմ, որ կան շատ դեռևս խզումներ եւ բյուջեի հնարավորություններին համապատասխան աստիճանականության սկզբունքով մենք դա բերում ու ներկայացնում ենք ձեր դատին, հարգելի պատգամավոր։ Օրինակի համար նույն բազային աշխատավարձի օրինակը ես բերեմ, 3 տարի շարունակ բյուջեն, պետական բյուջեն, հանրության կողմից ձևավորվող պետական բյուջեն հնարավորություն չուներ բազային աշխատավարձը դարձնել հիմնական աշխատավարձի 80-ից 110%-ը, ինչը սահմանված է օրենքով, եւ ստիպված բերում էինք օրենքով անցումային դրույթներով, մենք սահմանում էինք, որ այդ դրույթը օրենքի դեռևս չի գործում։ Ի վերջո, երբ որ այդ հնարավորությունը պետությունը ձեռք բերեց, իսկ հանրությունը նաեւ տեսնում է, որ տնտեսական աճի որոշակի միտումներ եւ ցուցանիշերով որոշակի մուտքեր ունենք, այդ բյուջեի այդ հնարավորություններին համապատասխանել, մենք աստիճանաբար այս բոլոր խզումները եւ օրենքով սահմանված սկզբունքների ուրեմն ներդաշնակումը ապահովում ենք ընթացքում։ Շնորհակալություն։ Այլ հարցեր հիմնական զեկուցողին չեն, ես մի հարց ասեմ, պարոն Քալեշյան։